Մոր դերն երեխայի կյանքում անփոխարինելի է։ Առավել անփոխարինելի է կրծքի կաթը։ Այսօր խոսելու ենք կրծքի կաթի բաղադրության, նրա դերի, նշանակության, ինչպես նաև թե ինչն է նպաստում կրծքի կաթի առաջացմանը, արդյոք կան միֆեր թե ոչ, եւ իմ զրուցակիցն այսօր բժիշկ նեանատոլոգ Նելի Նավասարդյանն է։ Կրծքի կաթը, ուրեմն սկզբնական շրջանում առաջին օրերին արտադրվում է կաթնախեշ, որը դեղին մածուցիկ բնույթի կաթ է, իր կարևորությամբ եւ բաղադրությունով ինքը ավելի կարևոր է, քան հասուն կաթը։ Կաթնախեշը պարունակում է հակաինֆեկցիոն սպիտակուցներ, հակամարմիններ, լեյկոցիտներ, որը օգնում է նորացին անմիջապես ծնվելուց հետո իր առաջնային իմունիզացիային։